Բարև ձեզ, Արարատ հեռուստաընկերության եթերում շտապօգնություն հաղորդաշարն է մարդու ամենաթանկ ունեցվածքի առողջության մասին, հարգելի հեռուստադիտողներ, եւ մեր հաղորդումը ուղիղ հեռարձակումով է եթեր գնում, ինչը նշանակում է, որ դուք նույնպես հնարավորություն ունեք զանգահարելու եւ գրելու մեզ ձեր հարցերը ուղղելու այսօրվա մեր հյուրին, հիշեցնեմ հեռախոսահամարը 54 89 34, կարծում եմ շատերից շատ լավ ծանոթ, եւ էլեկտրոնային փոստի հասցեն shtapoknutyun@ararat.gov.am. Այսօր, հարգելի հեռուստադիտողներ, մենք մեկ անգամ եւս անդրադառնալու ենք սուր շնչառական հիվանդություններին, մասնավորապես գրիպին։ Այս առիթով տաղավար ենք հրավիրել մանկաբույժ Երևանի Պետական Բժշկական Համալսարանի մանկաբուժության ամբիոնի ասիստենտ եւ Հերացի համալսարանական պոլիկլինիկայի ղեկավար Աննա Բալյանին։ Կարծում եմ, ձեր հարցերը շատ են լինելու, 54 89 34 է մեր հեռախոսահամարը։ Բարև ձեզ, բժշկուհի։ Բարի երեկո։ Շատ շնորհակալ եմ, որ ժամանակ տրամադրեցիք եւ եկաք մեր հաղորդաշարին հյուր։ Բժշկուհի, սեզոնը կարծես թե բացվում է սուր շնչառական հիվանդությունների, ճիշտ է, դեռ մեծածավալ վարակի մասին խոսք չի գնում, նախարարությունը որևէ բան չի զգուշացրել, բայց բոլոր գրասենյակներում, բոլոր աշխատավայրերում արդեն կան առաջին հիվանդները, վատառողջները։ Ինչ կասեք, ինչու են հատկապես այս սեզոնին ակտիվանում այս հիվանդությունները։ Հետաքրքիր այդպես ֆրազա կա, որ սուր ռեսպիրատոր հիվանդությունները վերջանում են այն ժամանակ, երբ բացվում են պատուհանները։ Այսինքն սկսվում են այն ժամանակ, երբ փակվում են պատուհանները, եւ արդեն տրամաբանորեն, ինչու, որովհետեւ վիրուսը շատ նեղվում է եւ չի կարողանում այդպես լայնածավալ տարածվի, երբ որ կա մաքուր օդ, սառը օդ եւ շարժվող օդ, եւ հակառակը շատ արագությամբ տարածվում է, երբ կա այսպես կոչված կանգնած չշարժվող օդ, տաք, ոչ խոնավ, շատ կարևոր է, չոր, այսինքն պայմաններ։ Եվ սա է պատճառը, որ այս սեզոնը շատ հարմար է վիրուսների, այսպես ուրախ կյանքի համար։ Այդ օդափոխության, չգիտեմ, սովորույթա, որ շատ չենք օդափոխում, թե մտավախություն է մանավանդ այն ընտանիքներում, որտեղ երեխաներ կան, որ հանկարծ երեխաները չմրսեն եւ ավել տակ հագցնում են վերնազգեստերը եւ շորերի քանակը, եւ շատ չեն օդափոխում։ Եվ սա է պատճառը նաեւ, որ օրինակ մանկապարտեզ գնացող երեխաները եւ նախադպրոցական եւ դպրոց գնացողները, այսինքն այն տեղերը, որտեղ կան շատ երեխաներ, այսինքն շփումները շատ են, վարակման հնարավորությունը մեծ է, եւ նույնիսկ ասում են, որ փակ տարածության սինդրոմ կա, այսինքն փակ տարածքի մեջ, եւ եթե օդափոխությունն էլ բավականաչափ չի կատարվում, արդեն կա բոլոր նպաստավոր պայմանները վարակի տարածվելու։ Այսինքն այդ վիրուսները միշտ են բոլոր սեզոններին են առկա, շնորհակալություն, ճիշտ եք ասում, միշտ վիրուսները կան, մենք նրանցից պրծում չունենք հլը, որ նրանք մեզ հետ գոյատևում են, ուղղակի առավել նպաստավոր պայմաններ են ստեղծվում այդ փակ տարածություններում, եւ արդեն ասացի, որ պիսի չկրկնվեմ, եւ չեմ կրկնվում նորից։ Այո։ Եվ ինչն է շատ նպաստավոր նաեւ այդ տարածմանը, որ նախ հիվանդացության ավելի շուտ, վիրուսները բազմաթիվ են, 200-300 նույնիսկ գրականության մեջ նշված է իրենց քանակի մասին, եւ այդ սուր շնչառական վարակների պատճառները հիմնականում, համենայն դեպս միջև 3 տարեկանը, 90-95% դեպքերում վիրուսներն են։ Այո։ Եվ նրանց բազմազանությունը եւ մանկական օրգանիզմի
առանձնահատկությունները, անատոմոֆիզիոլոգիական, իմունիտետի առանձնահատկությունները և վիրուսի տարածման ճանապարհները, այսինքն օդակաթիլային ճանապարհով շատ նպաստավոր են, որպեսզի արագ տարածվի վիրուսային հիվանդությունը, վարակը կամ։ Բժշկի, դուք նշեցիք, որ 200-ից 300 տեսակի վիրուսներ գոյություն ունեն, հիվանդություններն էլ են այդքան շատ, որոնք ընդհանուր առմամբ կոչվում են սուրբշնչառական հիվանդություններ, թե ավելի քիչ խմբավորումների մեջ են դրանք ընդգրկված։ Շատ գրագետ հարցեր եք տալիս։ Նախ մի փոքր ավելացում անեմ, որ շնչառական հիվանդությունները հարուցվում են ոչ միայն վիրուսներով, այլ նաև մանրեներով, նաև պարազիտներով և կարող է խմբակցված պատճառ լինի ռեսպիրատոր հիվանդության կամ շնչառական։ Վիրուսային հիվանդությունները ունեն նմանատիպ կլինիկա կամ դրսևորումներ։ Ուղղակի նրանցից ավելի ճանաչվածը գրիպն է։ Այո։ Այդքան հաճախ չէ գրիպը, ինչքան ճանաչված է։ Ուղղակի մնացած վիրուսները, ադենովիրուս, ռեսպիրատոր սինցիցիալ վիրուս, պարագրիպ եւ այլը շատ բազմաթիվ են, նրանց անունները շատ են, բայց դրսևորումները միանման են։ Այսինքն մենք գիտենք, որ եթե հարցնեք շնչառական հիվանդությունների ընդհանուր դրսևորումները, բոլորին հայտնի է, որ դա հազն է, քթա հոսությունն է, փրշտոցն է, ջերմությունն է, կոկորդի ցավն է, որոշ դեպքերում, քանի որ շնչառական ուղիներին ենք նաև վերաբերում, ականջը, քթի և ականջի հավելյալ խորոչների բոլբոքումային հիվանդությունները նույնպես այդ կոմպոնենտներն են ընդգրկվում, այսինքն երբ որ մենք խոսում ենք շնչառական հիվանդությունների մասին, շատ ծանոթ դիագնոզներ կհնչեն՝ ռինիտ, այո, քիթը, օտիտ, ականջը, բրոնխիտ, բրոնխները, լարինգիտ, լարինգոտրախիտ, թոքաբոր, այսինքն կախված նրանից, թե որ մասն է շնչառական տրակտի ախտահարված, դրան համապատասխան եւ բորբոքումն է անվանվում։ Բժշկուհի, գրիպը կարծես թե իսկապես բոլորի բերանին է, բոլորի ականջին, հենց ինչպես ասում են, սեզոնը բացվում է, բոլորն ասում են գրիպ եմ, չեմ գալիս, գրիպ եմ, չեմ գնում եւ այլն աշխատանքի կամ մեկ այլ տեղ, բայց արդյոք ամեն ինչն է, որ գրիպ է, բոլոր հիվանդություններն են, որ հենց որպես գրիպ են ախտորոշվում։ Ես արդեն ասացի, որ գրիպը այդքան երևի հաճախ չի, ինչքան ճանաչված։ Լսված է այդ մասին։ Ենթադրում եմ, որ գրիպի այդ պատմական նշանակությունը, այդ պանդեմիաները, որ անդադ մարդիկ լսել են և սարսափել են, և գրիպի պանդեմիաներն են, որ տարել են բազմաթիվ մարդկանց կյանք, կարծում եմ այդ է պատճառը, որ այդչափ ճանաչված է գրիպը, բայց ասեցի արդեն, որ ռեսպիրատոր, այսինքն շնչառական հիվանդությունների պատճառները հիմնականում վիրուսներն են և ամենատարբեր և զանազան վիրուսները, բայց ճիշտ մեկնաբանություն արեցիք, որ պետք է սովորենք հասկանանք, որն է գրիպը և որն է ուղղակի մրսածություն, որը էլի սովորաբար տարբեր այլ վիրուսներից է առաջանում։ Ուղղակի մրսածությունը բժշկական տերմիններով կոչվում է հարբուխ, թե նա էլ ուրիշ պրոբլեմ է։ Գիտեք, հավաքական է երևի այդ մրսածություն կոչվածը, իդեպ մրսածությունը նպաստում է, որպիսի վիրուսը իրեն շատ լավ զգա մեր օրգանիզմում և տարածում ստանա և ախտահարի, հավաքական է, որովհետև մրսածությունն էլ, էլի վիրուսներն են լինում մեղավոր կամ մարդը մրսում է, ցուրտ էր, թեթև է այսպես ասած հագնված և արդեն այն վիրուսը, որի հետ մենք ամեն վարկյան շփվում ենք, իր կոմֆորտը ստանում է օրգանիզմում և սկսում է տարածվել։ Գրիպի ախտանիշները շատ ավելի արտահայտված են,
intoxicația iov. Aisinca nu haire tuna voruma coșfum, baiți inci anușan acum. Urmă, iete sovoreacan mărsatuțiune cam sovoreacan ail virus nerov haruțvați patchere clinica can, cam dărse vorum nere. Terang ait câti arta hoscne, hazne, acheriți arta hosc, aisinca părăștot, aisinca cataral coșfați erevutnere, șat avele arta haitvațen, uaki respirator mânațați hivanduțiunei jamanac cam mărsatuțean. Բայց հենց գրիպ կոչվածը, դա խիստ արտահայտված ինտոքսիկացիայի նշաններ են, այսինքն ջերմություն 39-40-41, խիստ արտահայտված գլխացավ, մկանացավ, ոսկրացավ, մարդիկ ասում են ամբողջ մարմինս ջարդվում, ոնց որ ծեծած լինեն, այդպես պարտադիր չէ, երբեմն ասում են իմոտ չոր գրիպ, այտենց ժողովուրդը տարբեր բաներ ունի, այտենց անվանումներ ունի իրավիճակների, իրականում չոր կոչվածը նրանով արտահայտվում, որ այդքան կատարալ այդ երևույթները արտահայտված չեն. Ինտոքսիկացիայի նշաններն են այդ բարձր ջերմությունը, ընդհանուր թուլությունը, ցավերը, գլխացավ, մկանավոսկրացավ, ասեցի արդեն, եւ հնարավոր է եւ փսխում, եւ սրտխառնոց, եւ եթե մենք ունենք ունենք համաճարակային սիտուացիա, այսինքն ունենք հաստատված դեպք գրիպի, մենք արդեն կարող ենք ենթադրել, որ սա գրիպա և էլ ավել նույնիսկ տեսակը բնորոշենք, եթե արդեն ունենք առաջի դեպքերը դիագնոզված և ճշտված, այսպես ասած։ Դրա համար բոլոր սիտուացիաները գրիպ իհարկե չենք կարող անվանել, բայց պետք է իմանանք, որ այդ խիստ արտահայտված բոլոր տիպի ցավերը, այդ արտահայտված թուլությունը ավելի շուտ նման է գրիպի։ Այո, բժշկուհի, այս վիրուսները չեն խղճում ոչ մեկին փաստորեն, կարող են անկախ տարիքից, ծերից բոլորին, ինչպես ասում են, կպնել, հա, նորածինների մասին ինչ կասեք, շատ հաճախ մարդիկ շատ վստահորեն երեխաներին ելումուտ են, երեխաների հետ ելումուտ են անում, ասելով, որ նրանց իմունիտետը բարձր է, նույնիսկ այն միջավայրում, որտեղ հիվանդ մարդ կա, ես մայրիկներ եմ ճանաչում, որ ասում են, նորածինի իմունիտետը բարձր է, ինչ կասեք այս մասին, նրանք նույնպես հնարավոր է, որ այդ վիրուսի դաշտում հայտնվեն։ Շնորհակալություն հարցի համար, շատ կարևոր էր, որովհետև իրականում այդ տեսակետը, որ երեխան, որը կրծքով է կերակրվում, սա պետք է շատ շեշտադրված ասեմ, մեկ անգամ ևս շեշտելով կարևորությունը կրծքով սնուցման, որովհետև կրծքով սնվող երեխան հնարավորինս և առավելագույնս պաշտպանված է, այո, հակամարմիններ, իմունոգլոբուլիններ և այլը, բայց իրականում դա 100% գարանտիա չէ, որ երեխան չի հիվանդանա, և պատահական չէ, որ համենայն դեպս մեր ազգում, չգիտեմ այլ ազգերը ունեն այդ տրադիցիան սովորույթը թե չէ, միջև մի ամսեկան և միջև 40 օրը երեխայի շատ ձեռնպահվում են շնորհավորանքներից և շփումներից, հենց դա ի նկատի ունենալով, որ սա ամենախոցելի տարիքն է, վաղ նորածնային տարիքը, նորածնային տարիքը, միջև մի ամսեկան երեխաները, և նրանք շատ խոցելի են և շատ վտանգավոր է այս տարիքը։ Եվ ինչքան էլ մենք ասում ենք, որ վիրուսից չենք կարող գարանտի ռվնը երաշխավորան, երաշխիք չունի ոչ մի տարիք, բայց կան առավել խոցելի տարիքները, դա առաջնահերթ փոքր տարիքի երեխաներն են, միջև 2 տարեկան երեխաները, դա 60-65 տարեկանից բարձր ծերերն են, դրանք հղիներն են, խրոնիկ հիվանդությամբ տառապող մարդիկ, մարդիկ,
սիրտանոթային հիվանդները, ճարպակալում ունեցողները, երիկամային խնդիրներ ունեցողները, այսինքն համարյա բոլորը, ովքեր որ, չէ, դա Աստված մի առասպարակ, բայց ամեն դեպքում քրոնիկ պաթոլոգիաներ ունեցողները ռիսկի խմբում են, այսպես ասած, եւ երբ որ միանգամից կանխատեսում եմ, քանի որ հարցը, երբ որ մենք խոսում ենք կանխարգելման մասին, այո, այս խմբի առաջնահերթությունը վակցինացիա կատարելու այս ռիսկի խումբն է, որը որ թվարկեց։ Այո, մինչև կանխարգելմանը ավելի մանրամասն անդրադառնալը, խնդրում եմ ասեք, երբ մարդը, ասենք թե երեխայի հետ է գալիս կամ ինքն է դիմում կամ մեծահասակ ուղեկցում եմ մեկ ուրիշ մեծահասակի, արդեն պոլիկլինիկա եւ նման բողոքներով, միայն հավաքել է ինֆորմացիան հիվանդից, բավական է լինում ախտորոշում կատարելու համար, թե համապատասխան լաբորատոր հետազոտություններ են անհրաժեշտ, որպեսզի հաստատվի, վերջո սա գրիպ է, թե մեկ այլ սուր շնչառական հիվանդություն։ Այս հարցը բազմիցս հնչում էր եւ շատ մեծ տագնապեր անցած տարի, երբ որ մարդիկ ուզում էին պարտադիր ախտորոշվեր եւ հաստատվեր, արդյոք իրանց մոտ գրիպներ եւ արդյոք H1N1 կոչված են, իրականում ուրեմն կլինիկական պատկերը բավական է լինում հիմնականում կողմնորոշվելու համար։ Վերջնական ճշգրիտ ախտորոշման համար իհարկե վերջնական պատվիրջենիա վերջնական հաստատումը դա լաբորատոր հետազոտությունն է, վերցվում են նմուշարում քթից եւ բկանցքից, բայց սա կկատարվի առաջի կասկածելի դեպքերի ժամանակ, հետո արդեն էլ իմաստ չի ունենա բոլորին կատարելու այս հետազոտությունը, որովհետև եթե մենք ունենք արդեն հաստատված դեպք եւ յուրաքանչյուր դեպքը մենք պետք է գնահատենք եւ դիտարկենք եւ համաճարակային տեսակետից պլյուս կլինիկական դրսևորումները, արդեն բժիշկը կարող է կողմնորոշվի, սա ամենայն հավանականությամբ գրիպն է, նույն հիվանդությունն է, թե ոչ, որովհետև էլի անցած տարվա օրինակը, փորձը եւ օրինակը ցույց տվեց, որ կլինիկան նմանատիպ էր։ Այո։ Եվ արդեն մենք գիտեինք դրսևորումներից, որ սա 99%-ով այդ վիրուսն է։ Այսինքն սկզբում այնուամենայնիվ առաջին դեպքերը պարտադիր է, որ լաբորատոր հետազոտությամբ հաստատվեն, որովհետև դրանից է գալու նաև բուժման տակտիկան, թե ինչ է նշանակվում եւ ինչ չի նշանակվում։ Հիմնականում դա այդ դեպքերը, որոնք լինում են ծանր, քանի որ թեթև միջին ծանրության եւ ծանր դեպքերի մասին ենք խոսում, երբ որ խոսքը գրիպի մասին է, եւ իհարկե ծանր դեպքերը գտնվում են հիվանդանոցային բուժօգնության մեջ, եւ իհարկե առաջի դեպքերը բոլորը ուղարկվում են իդենտիֆիկացիայի, այսինքն հաստատման համար։ Հասկանալի է։ Բժշկուհի, մենք ունենք հեռախոսազանգ, լսենք հեռուստադիտողին։ Այո։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Աննա Յուրիևնա, ես կուզեի իմանալ, ասենք գրիպի բոլոր այդ ընդհանուր վիրուսներին տարբեր դեղորայքա, թե ասենք կարելի է ամեն դեղերը հասկացա։ Հասկացա, շնորհակալություն։ Շնորհակալություն, հենց այն հարցը, ինչին հասնում էի։ Այո, պետք է անդրադառնանք։ Եթե խոսքը վերաբերվում է վիրուսներին, վիրուսային հիվանդություններին, սիմպտոմատիկ է բուժումը, այսինքն ընդհանուր որևէ դեղորայք վիրուսների դեմ ուղված մենք չունենք ընդհանուր ինչ-որ դեղամիջոց, ամեն դեպքում մենք առաջնահերթ սիմպտոմատիկ բուժում ենք անցկացնում։ Ինչ է նշանակում սիմպտոմատիկ? Ունենք սիմպտոմ ջերմություն, ջերմիջեցնող, ցավ, ցավազրկող, որը հաճախակի հիմնականում նույն դեղամիջոցն է, որը եւ ջերմություն քիչեցնի եւ ցավը կհանգստացնի։ Եթե կա, ենթադրենք, քթից արտահոսք, ականջի ցավ, ուրեմն համապատասխան կաթիլներ ականջի, քթի համար։ Այո։ Եթե կա
ցան, այսինքն կարող է լինել նաև ալերգիկ վիճակ հարուցված վիրուսով, ուրեմն հակաալերգիկ նաև դեղամիջոց։ Այսինքն ամեն սիտուացիայում ինչ սիմպտոմ ունենք, այդ սիմպտոմին համապատասխան դեղամիջոց։ Ինչ վերաբերվում է հենց գրիպին, հաստատված գրիպ դիագնոզին, Tamiflu դեղամիջոցներ, որը անցած տարի անվճար տրամադրվում էր բուժ հաստատություններին, եւ դիագնոզը հաստատվելու դեպքում արդեն նշանակվում էր Tamiflu, միակ բայցը, որ ուզում եմ ասեմ, որ միջև մի տարեկան երեխաների նշանակումը միայն հիվանդանոցային պայմաններում էր խորհուրդ տրված, մնացած տարիքները կարող էին նաև բուժվել տանը, իհարկե խոսքը թեթև դեպքերի մասին է եւ որոշ դեպքերում միջին ծանրության։ Ծանր դեպքերը եւ միջև մի տարեկան երեխաները անպայման ուղեգրվում էին հիվանդանոցային բուժօգնության։ Այո, ես հենց դա էի նաև ուզում հարցնել բժշկուհի, թե որ դեպքերն են, որ արդեն հոսպիտալացման կարիք է լինում, այսինքն դա նույնպես որոշում է պոլիկլինիկայի բժիշկը եւ միանգամից հենց ստացիոնար բժշկական կենտրոն դիմելը գուցե եւ ավելորդ ծանրաբեռնվածություն եւ խուճապ առաջացնի նորից։ Իրականում ստացիոնար դիմողների թիվը լինում է ավելի շատ, քան կարող էր լինել, եթե մարդիկ ավելի վստահ էին կամ ավելի իրազեկված լինեին։ Մենք այսօր այդ ցավով ենք ասում, որ դիմելությունը պետք է ավելի շատ լինի ամբուլատոր առաջնային, այսինքն ուղակի։ Եվ մենք ունենք առավել տարածված մանկական հիվանդությունների վարման, այսպես կոչված չափորոշիչ, այո, ուղեցույց, որտեղ գրած է եւ ես հիմա բերել եմ իմ հետ, հոսպիտալացման չափանիշները, միջև 2 ամս եկան երեխաների համար, քանի որ սա առավել վտանգավոր եւ խոցելի խումբն է, եւ 2 ամսեկանից 5 տարեկան երեխաների համար, եւ որպես ընդհանուր առմամբ ուզում եմ ասեմ, որ կան այսպես կոչված վտանգի նշաններ բոլոր տարիքների համար։ Եթե երեխան առավել քնկոտ է, թուլություն ունի այն աստիճանի, որ չի կարողանում խմել, ընդունել հեղուկ, ընդհակառակ, եթե գերգրգրված է, տարօրինակ անընդհատ անհանգիստ է եւ այսպես ժողովրդը ասում է միձենի լացում է, եթե կան ցնցումներ, եթե սոցիալական պայմանները ընտանիքի այնպիսին է, որ բժիշկը կասկածում է, որ տանը հնարավոր կլինի բուժումը լիարժեք կատարելու։ Ճիշտ է, նույնպես մտնում է չափորոշիչներին։ Այո, այո, գրած է, ընտանիքի ծանր նորածիններին ա վերաբերվում, ծանր սոցիալական վիճակ եւ տնային պայմաններում ծնողների կողմից բժիշկի նշանակման բուժման իրականացման կասկածներ։ Ճիշտ է, հիվանդանոցը խնամքի հաստատություն չի, բայց առողջապահության իրավունքն է հաշվի առնված այստեղ երեխայի։ Հաշվի առնված երեխայի իրավունքը առողջ լինելու, եւ եթե տանը մենք վստահ չենք, որ այդ իրավունքը կպաշտպանվի եւ երեխան լիարժեք կստանա իրեն անհրաժեշտ բուժօգնությունը, ուրեմն մենք կարող ենք ուղեգրել այս ստացիոնար։ Այո, ստացիոնար։ Եթե երեխան ունի ծանր ջրազրկում, փորլուծություն, երկար դեղնուկ, փսխում, անզուսպ, այսինքն հնարավոր չի նրան խմացնել հեղուկ, այս բոլորը բժշկուհի, այս չափորոշիչների նշած կետերը, որոնք դուք ներկայացնում եք, պետք է տևական լինեն, այսինքն մի քանի օր, թե ասենք, թե հենց ջերմությունը շատ բարձրացել է կամ երեխան թուլություն է ցույց տալիս, հա, կամ գերգրգրվածություն, հենց առաջին օրը ծնողը կարող է միանգամից դիմել ստացիոնար։ Շատ լավ հարց է։ Կարող է այս սիտուացիան լինել հենց առաջի օրը հիվանդության եւ կարող է լինել երրորդ, չորրորդ օրը։ Ծնողը մեզ համար շատ կարեւոր է, որ լինի իրազեկված, որովհետեւ ինչքան գրագետ եւ իրազեկված լինի ծնողը, այդքան հեշտ ու ճիշտ մենք բուժաշխատողներս եւ ծնողները միասին դուրս կգանք հիվանդության, այսինքն նույն լեզվով կխոսանք, նույն գործառույթները գիտենք, որ պետք է անենք։ Եվ հենց որ ծնողը այս բոլորը, ինչ որ ես թվարկեցի,
տեսնի երեխայի մոտ, նա ամիջապես կտանի հիվանդանոց, նույն ժամանակ չի կորցնի առաջնային օղակ բերելու պոլիկլինիկա նոր հիվանդանոց, եթե այս բոլորը ծնողը տեսնում է և գիտակցում է, բայց իհարկե միշտ պետք է բժիշկի հետ համաձայնեցված լինի, այսինքն գնահատումը երեխայի վիճակի ճիշտ կլինի, որ համաձայնացվի, որպեսզի ոչ ավելորդ հոսք լինի հիվանդանոց, և ոչ էլ թերի լինի գնահատումը, քանի որ ոչ մի ծնող չի պատկերացնում և չի ուզում պատկերացնի, որ սա կարող է ծայրահեղ լինի վիճակը, նա մտածում է, որ երեխան, քանի որ մի ժամ անթատ լացեց, հիմա երևի բնական է, որ արդեն 4-5 ժամ քնում է, այնինչ սա պետք է գնահատել որպես արտահայտված քնկոտություն, դրա համար ճիշտ կլինի բժիշկի մեկնաբանություն ևս լինի։ Շնորհակալություն, էլի ունենք հեռախոսազանգ, բժշկուհի լսենք հեռուստադիտողին, ալո։ Բարևձեզ, բժշկուհի, ինձ հետաքրքրում է մի հարց, ինչպես է պատահ, որ գրեթե համաճարակային իրավիճակում նույն ախտանշաններով երեխաներին հատկապես տարբեր բժիշկներ տարբեր մեթոդներ են առաջարկում, ընդ որում այդ մեթոդները իրարից ծայրահեղ տարբեր են լինում, և երբեմն նշանակվում են այնպիսի տեղեր, որոնց ինստրուկցիայի մեջ նշված է, որ դրանք հակացուցված են շատ փոքր տարիքի երեխաներին, ինչու չկա մեկ միասնական մոտեցում նույն ախտանշաններով հիվանդությանը։ Շնորհակալ եմ։ Շատ շնորհակալություն հարցի համար, միջայլոց մի քիչ ցավոտ հարց է, որովհետև ես դրա մասին պետք է խոսեի։ Միթե դրանք պրոտոկոլային մոտեցումներ չեն բուժման, ինչպես ասենք թե հոսպիտալացման դեպքում։ Անկեղծ ասեմ այսպես, միջև 3 տարեկան ուրեմն երեխաների հիվանդատությունները հիմնականում վիրուսային են, և եթե չկա համառ դեղորայքին չենթարկվող պահպանվող ջերմություն, եթե չկան ավելացող տագնապի նշաններ, այսինքն ենթադրում ենք բարդություններ, անտիբիոտիկի կիրառումը, առաջի հարցնա, որը շատ կարևոր է, որ ուզում եմ անպայման ասած լինեմ, թույլատրելի չի, բայց մենք տեսնում ենք, և դժբախտաբար և բժիշկներն են պիրիստրախովկա են անում որոշ դեպքերում, և որ կասկացում են արդյոք սա արդեն բակտերիալ չի գումարվ է, արդյոք միայն վիրուսն է, այդ ժամանակ բժիշկները երևի շրայլում են անտիբիոտիկի նշանակումը, և սա խնդիր է ամբողջ աշխարում, և ամբողջ աշխարում կա այս շրայլումը, և այսօր ամենալուրջ հարցերից մեկն է այս բակտերիաների դիմակայությունը անտիբիոտիկներին և այս շտամերի, այսինքն բակտերիաների տեսակներ, որոնք անտիբիոտիկա կայուն են, այսօր սա գերխնդիր է, և անընդհատ ավելի ուժեղ անտիբիոտիկներ են ստեղծվում, և չէ որ անտիբիոտիկներից եթե կա օգուտ, անպայման վնասել կա, սա երևի առանձին հաղորդման թեմա է։ Մենք մի քանի անգամ անդրադարձել ենք այս թեմային, և հատկապես ինքնուրույն որոշումները դեղատնից հակաբիոտիկներ գնելու և հատկապես երեխաներին առաջարկելու, բնականաբար բժիշկները շատ քննադատում են, բայց շատ հաճախ հեռուստադիտողները հարցում են, այդ դեպքում ինչու են անտիբիոտիկները պարզապես վաճառվում առանց բժշկի։ Շատ ճիշտ են հարցնում, և ես շատ հույսով եմ և սպասում եմ այդ օրվան, վստահ եմ, որ այդ օրը կգա, որ ինչպես այլ երկրներում, ցիվիլ երկրներում ոչ մեկ չի կարող գնա դեղատուն և անտիբիոտիկ գնի, միայն դեղատոմսով, և ճիշտ է դա, քանի որ ճանապարհը հիվանդին դեպի բժիշկ կտանի, և բժիշկները ավելի ռացիոնալ կկողմնորոշվեն, բայց հարցը շատ ճիշտ էր, ես լրիվ չպատասխանեցի, ուրեմն անտիբիոտիկների հարցը, բոլորին հայտնի է, որ վիրուսի դեպքում անտիբիոտիկ նշանակել պետք չի, կա շրայլում և բժիշկների կողմից, և հազար ներողություն եմ խնդրում, բայց պետք է օգտվեմ այս առիթից, որ ես եթերում եմ, և շատ խնդրեմ Armenian Parents Corner-ում ընդգրկված մի քանի հազար մամաներին,
voronk irar het Facebook-ով շփվում են, խորհրդակցում են, ուղակի խնդրում եմ դեղորայք մի խորհուրդ տվեք։ Խորհուրդ են տալիս հակաբիոտիկներ, ցերուկալ, որի բարդությունները իրանք չեն տեսնում, բայց մենք տեսնում ենք Մուրացյանի տոքսիկոլոգիայի կլինիկայում տարբեր եւ դեղաչափի շրայլում եւ աննպատակ եւ անտեղի նշանակում տարբեր դեղամիջոցների ցանկացած մայր իր փորձը շատ թանկ է եւ կարող է կիսվել, բայց շատ մեծ խնդրանքով եմ դիմում դեղորայքի խորհրդատվություն, սխալավորանեն մայրերը իրար։ Դա պետք է անի։ Եթե մենք այսօր նույնիսկ բժիշկներին ենք ասում, նորից վերանայեք, նորից մտածեք, մի քանի անգամ մտածեք, արդյոք արդեն հակաբիոտիկի նշանակելու ժամանակն է, թե ոչ։ Այսպես ֆրազա կա. անտիբիոտիկի ցուցումները նույնքան խիստ են, որքան վիրահատական միջամտության, պատկերացնու՞մ եք ինչի մասին է խոսքը։ Այո։ Եվ մենք էլի այսպես աֆորիզմ կա, վերցրել ենք բնությունը էկոլոգիան պարտքով, որպիսի գոնե նույնությամբ վերադարձնենք մեր հաջորդ սերունդներին, եւ այս դեղորայքային շրայլումները միանշանակ աղտոտում են ամբողջ, այո, սա կատաստրոֆայի է բերում։ Բժշկուհի, էլի ինչ վերաբերում է, ուղղակի հակիրճ խնդրում եմ տարբեր բուժումները նշանակելուն, դուք կողմ եք, գուցե տարբեր կան հիմնավոր մոտեցումներ, անտիբիոտիկ վիրուսի ժամանակ չի կարելի, հակա խորխային, խորխաբեր դեղամիջոցներ տարբեր ուղեցույցներում, ամերիկյան, եվրոպական, ռուսական տարբերը այդ տարիքը, բայց միանշանակ է, որ մինչև 3 տարեկան խորհուրդ չի տրվում խորխաբեր միջոցներ, ջերմիջեցնողները, ջերմիջեցնողները, որ նորից ծնողները կարող են ինքնուրույններ նաև, ջերմիջեցնողները հիմնականում 2 խումբ են, պարացետամոլի պրեպարատները տեսականին եւ իբուպրոֆենի, որոնք առավել խորհուրդ տրվողն են մանկաբուժական պրակտիկայում, եւ սա, այո, ծնողները արդեն այս դարի ծնողները կարող են ինքնուրույն, ուղղակի պետք է իմանան, որ ենթադրենք, եթե երեխան փսխում է, անիմաստ է անընդհատ խմացնել, նա կփսխի, ավելի ռացիոնալա մոմիկ դնել, եթե երեխան լուծ է, անիմաստ է, որ մոմիկ դնեն, ճիշտ է խմացնել։ Իսկ ցավազրկողները, հնարավոր է նրանք ցավազրկեն եւ հետո բերեն բժշկի մոտ եւ պատկերը փոխված լինի հիվանդության ու չէ, ոչ, որովհետեւ այդ դեղամիջոցները, պարացետամոլի, իբուպրոֆենի խումբերը, նրանք եւ ցավազրկող են եւ ջերմիջեցնող են։ Էլի ունենք զանգ, լսենք հեռուստատի տողին, ալո։ Բարև ձեզ։ Ես մի հարց ունեմ։ Իմ աղջիկս 12 տարեկան է, գրիպից հետո ստացել է վահանաձեռ գերդի բորբոքում, լիմֆատիկ հանգույցների բորբոքում։ Մի քիչ այծուցված է լիմֆատիկ հանգույցներից մեկը աջ կողմի։ Ուրեմն բժշկուհին նշանակել է տրոզամիլ, ես ուզում եմ իմանալ քանի հավիտ պետք է ստանա երեխան։ Արդյոք 3-ից ավելը երեխային վնաս չի տա։ Եվ մեկ էլ մի հարց ունեմ ևս։ Տղաս մի տարեկան է, 7 ամսականից նկատել են լիմֆատիկ հանգույցի շոշափում, այսինքն մի քիչ արտահայտվում է։ Ուզում եմ իմանալ, դա վտանգավոր է, թե ոչ։ Շնորհակալություն պատասխանի համար։ Շնորհակալություն, 2 հարց է, առաջի հարցը այսպես։ Դուք ասեցիք վահանաձև գեղձ եւ լիմֆատիկ հանգույցներ 2 տարբեր բաներ են։ Դրա համար ես հիմա չեմ կարող միջամտել բուժման հետ կապված, բայց ձեզ պետք է առաջարկեմ, որ նորից ճշտեք, արդյոք խնդիրը վահանաձև գեղձի հետ է կապված, որը 12 տարեկանում շատ քիչ տոկոս դեպքերում կլիներ, եթե դա լիմֆատիկ հանգույցներ են, որոնք մեծացել են վիրուսային հիվանդության կամ մրսածության ժամանակ, ամենայն հավանականությամբ նրանք կփոքրանան եւ հատուկ բուժում պետք չի, բայց իհարկե միանգամից վերապահում եմ, ուզում անեմ, որ առանց երեխային տեսնելու կդժվարանամ, ասեմ, սիրով կարող եմ երեխային խորհրդակցություն անցկացնել, կարող եք բերել երեխային։ Եվ երկրորդ, երեխայի փոքր երեխայի հետ կապված, եթե մեկ լիմֆատիկ հանգույց է եւ ելի
virusային հիվանդությունից հետո է մեծացած, քանի որ լիմֆացիկ հանգույցները մեր բանակն են եւ զորքն են պայքարող, եւ ամեն լիմֆացիկ հանգույց ինչ որ բորբոքված օջախի համապատասխան կարող է մեծանալ, դա էլ ըստ հավանականությամբ անցնող խնդիր է, բայց նորից բժշկի կարող է, այո, հետազոտվելու կարիք կլինի, բայց ձեր նկարագրությունները վտանգավոր չեն թվում, բայց հսկողության կարիք ունեն։ Բժշկուհի, մենք այստեղ ենք ստանում հարցեր, հեռուստադիտողներից մեկը կանխարգելման մասին է հարց գրել, ասում է, խնդրում եմ ասեք, եթե կոլեկտիվում որևէ մեկը հիվանդ է, պետք է դիմակ կրի միայն նա, թե առողջները նույնպես կանխարգելման նպատակով պետք է դիմակ կրեն, եւ ընդհանրապես այս դիմակ կրելու մշակույթի մասին խնդրում եմ ձեր խոսքը, դա որքան մեծ է դրա անհրաժեշտությունը, եւ եթե կանխարգելման մասին ենք խոսելու, նաեւ մյուս ճանապարհները այդ պատվաստումների մասին խնդրում եմ։ Քանի որ դիմակից սկսեցիք, դիմակի հարցին պատասխանեմ, շատ հստակ է, ոչ եպիտ սիտուացիայի ժամանակ, եթե հայտարարված չի եպիտ սիտուացիա, առողջներին հարկավոր չէ կրել դիմակ։ Դիմակը պետք է կրեն հիվանդները, քանի որ տարածվում է, արդեն ասեցինք, օդակաթիլային ճանապարով, փռշտոցի միջոցով, հազի միջոցով, եւ այդ օդում գտնվող կաթիլներում են գտնվում վիրուսները, մանրեները, եւ եթե հիվանդը փակում է այն ճանապարհը, որով պետք է դուրս գան այդ կաթիլները, հնարավորինս կպաշտպանվեն իրեն շրջապատողները։ Եթե խոսքը գնում է էպիտ սիտուացիայի ժամանակ մասին, այդ ժամանակ բոլորին է խորհուրդ տրվում, որպեսզի հնարավորինս պաշտպանվեն բոլոր մարդիկ, պաշտպանեն իրենց վարակից։ Մենք ներողություն մինչև կանխարգելման այդ վակցինացիային անդրադառնալը, ես առանձնացրել եմ նաև հին հարցերից, որ այս թեմայի մասին էին։ Հեռուստադիտողներից մեկն էլ գրել էր, խնդրում եմ ասեք, գրիպի դեպքում մարդուն անաշխատունակության թերթիկ հասնում է թե ոչ, և որքան օրինական է նրա բացակայությունը աշխատանքից այս հիվանդության ժամանակ։ Սա երևի, եթե դիմակը չի կրում, գոնե գործի չի գնում։ Չէ, այսպես, եթե գրիպի, հենց գրիպի մասին է խոսքը, այսինքն ես ասեցի, որ ինչքան արտահայտված են ինտոքսիկացիայի, то есть թունավորման նշանները, շատ արտահայտված, մարդը չի կարող աշխատունակ լինել, 39-40 գլխացավ, մի խոսքով այն բոլոր ցավերը, որոնք թվարկեցի, նա չի կարող աշխատունակ լինել, այսինքն նրան անաշխատունակության թերթիկ հասնում է, եւ ավել ասեմ, որ այն չափորոշիչը, որով մենք աշխատում ենք առողջապահության նախարարության կողմից առաջարկված այդ պետպատվերի բուրս սպասարկման կազմակերպման չափորոշիչում, հատուկ կան առավել հաճախ հանդիպող հիվանդություններ եւ վնասվածքներ, որ դեպքերում կողմնորոշիչ ժամկետներ անաշխատունակության թերթիկի։ Այս մասին երևի մեկ ուրիշ հանդիպման ժամանակ ավելի մանրամասն խոսենք, երբ է այդ թերթիկը հասնում ու ինչպես եւ այլն, եւ քանի օրով։ Հստակ հիվանդներին, իսկ օրերը մոտավոր նշած։ Բժշկուհի, մեկ նախադասությամբ խնդրում եմ, մեր ժամանակը սպառվում է շատ արագ սպառվեց։ Այո, կանխարգելումը, այ հիմա արդեն ժամանակն է պատվաստումներ անելու, եւ արդեն սկսել եք ինչ որ գործողություններ անել, թե գործողությունները սովորաբար սկսվում են հոկտեմբերից հետո, հոկտեմբեր-դեկտեմբեր ամիսներին, եթե խոսքը գնում է գրիպի վակցինայի մասին, բայց ես ուզում եմ նաև ասեմ, որ եթե երեխաները ստացել են իրանց պլանային պատվաստումները, որոնցով մենք կարողանում ենք կանխարգելել այն թոքաբորբները, որոնք առաջացնում են կարմրուկը, հեմոֆիլուս ինֆլուենցիան, կապուտ հազը եւ պնևմոկոկը, այդ 4 քարավալների, չէ, քարավալեն, այս 4 ինֆեկցիաները մենք կարողանում ենք կանխարգելենք, եւ նրանց հետևանքով առաջացած թոքաբորբներ եւ մենինգիտներ որոշ դեպքերում, եթե երեխաները իրանց պլանային պատվաստումները կստանան ժամանակին եւ ամբողջությամբ,
այս թոքաբորբներից մի քանի տեսակի նրանք կլինեն, այո, ապահովագրված։ Եվ իհարկե ձերքեր լվանալու մասին պետք է խոսամ սովորական գիգիենայի, որովհետև մենք օրվա ընթացքում շնչառական հիվանդություն ունեցողը այսպես տարբեր քանի 100 անգամ անում է եւ շփվում է ձերքերով, պարտադիր ձերքերի գիգիենան լվանալու, որով մի քանի տասնյակ անգամ պակասում է ռիսկը վարակի, այո, շատ շնորհակալ եմ բժշկուհի ձերքերի մաքրության համար, ձերքեր լվանալու օրը նույնիսկ առանձնացված բժշկական օրացույցում, հենց այս հոկտեմբերին է մենք պատրաստվում ենք այդ թեմային նույնպես անդրադառնալ, որովհետև հայտնի է, որ կեղտոտ ձերքերի հիվանդությունները նույնպես բազմազան են եւ բազմաթիվ։ Այսօրվա զրույցի համար շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մեր տաղավարում մեջ Հերացի համալսարանական պոլիկլինիկայի ղեկավար, Երևանի պետական բժշկական համալսարանի մանկաբուժության ամբիոնի դասախոս Աննա Բալյանը, մանկաբուժ, եւ մենք խոսում էինք սուր շնչառական հիվանդությունների մասին, բժշկու խոսքը ամփոփելով հիշեցնեմ, որ ինչպես բժշկուհին ասաց, այս սուր շնչառական հիվանդությունները փակ պատուհանների հիվանդություններն են, այսինքն երբ փակվում են մեր բնակարանների պատուհանները եւ մաքուր օդի մուտքը կանխում ենք, մենք այս կերպ ակտիվանում են նաեւ սուր շնչառական հիվանդությունները հարուցող վիրուսները, քանի որ նրանց համար ստեղծում ենք տաք եւ չոր պայմաններ, եւ կանխարգելման համար էլ պետք է հիշենք, որ մեկը մյուսին վարակելու համար պետք է հիվանդը հիշի, որ պետք է անպայման դիմակ կրի, իսկ բժշկական հարցերով, ինչ վերաբերում է պատվաստումներին, բուժմանը եւ այլն, անպայման բժշկի հետ խորհրդատվությամբ, ոչ թե ինտերնետից այս կամ այն հոդվածը կարդալով կամ Facebook-ի որևէ խմբում մյուս մայրիկի կամ տատիկի խորհուրդը լսելով։ Այսօրվա համար մենք այսքանն էինք նախատեսել, հանդիպելու ենք վաղը մեր նույն ժամին, ժամը 18-ին, առողջ եղեք։